Հարգելի գործընկերներ, ես այսօր ցանկանայի, որ մեր կառավարության ուշադրությունը հրավիրեի տնտեսական զարգացման այսօրվա ընթացքին և առաջարկություններ անել, որպեսզի մենք կարողանանք տնտեսության զարգացումը ապահովել առնվազն այն հնարավորությունները, որոնք մեզ կարող են 2021 թվականին, եթե ոչ երկնիշ տնտեսական աճ, ապա գոնե տնտեսական աճ ապահովել։ Այն, որ էկոնոմիկայի նախարարը խոսում է երկնիշ տնտեսական աճի մասին, կարծում եմ պետք է անպայման ներկայացվի դրա հնարավոր քայլերը, որ ոլորտներում պետք է այդ ներդրումները կատարվեն, և այն տեսլականը, որը էկոնոմիկայի նախարարը այսօր տեսնում է, այլևս պետք է դառնա բոլորիս քննարկման առարկան, հատկապես ազգային ժողովում պետք է տնտեսության զարգացման այդ հայեցակարգը անպայման քննարկվի, որովհետև եթե մենք թվեր ենք հնչեցնում և այդ թվերը հիմնավորված չեն, մենք ակամայից խնդրի առջև ենք կանգնացնում տնտեսության մյուս ճյուղերին։ Մասնավորապես, եթե կրթությունը, առողջապահությունը նախատեսում են այս տարի իրենց բյուջետային ծախսերի մեջ որոշակի աճ, դա պետք է պայմանավորված լինի տնտեսության աճով։ Տնտեսության աճի արդյունքում կարող ենք մենք մյուս ոլորտները նույնպես կարողանալ խթանել և զարգացման ընթացք տալ։ Այս իմաստով ես ինչ եմ առաջարկում։ Մենք այս պահին պետք է հնարավորինս մենք մեր հույսը դնենք մեր ներքին ռեսուրսների վրա, որոնք են դրանք։ Այս պահին մենք բանկերում մի զարմանալի թիվ ավանդ ունենք, որը եղել է խորհրդային տարիների լավագույն ցուցանիշը կոնկրետ Հայաստանի Հանրապետության օրինակով։ Մենք այս պահին ունենք շուրջ 8 միլիարդ դոլարի ավանդներ բանկերում, առևտրային բանկերում, և այդ կուտակված միջոցները, կարելի ասել, գրեթե ոչինչ չեն տալիս տնտեսությանը։ Նման թիվ մենք ունեցել ենք 87 թվին 8 միլիարդ ռուբլի ենք ունեցել ԽՆԱՅ բանկերում։ Հետևաբար, եթե մենք չենք կարողանալու այս 8 միլիարդ դոլարը որևէ ծրագրով ներգրավել տնտեսության զարգացման ընթացքի մեջ, մենք չենք կարող սпасել, որ արտաքին ներդրողներ կլինեն։ Բոլորը սпасել են քո ներքին ռեսուրսների ճիշտ տեղաբաշմանը։ Մասնարարպես մենք 750 միլիոն եվրոբոնդերի տեսքով ներգրավել ենք տնտեսություն, և շատ կարևոր եմ համարում, որ տեղաբաշխման ընթացքը, տեղաբաշխման ոլորտները ներկայացվի ազգային ժողովին։ Մենք կարողանանք հասկանալ, որ այդ 750 միլիոն եվրոյի ներդրումը վերարտադրության նպատակ ունի, թե սպառողական նպատակ ունի։ Այսինքն, եթե դրանք հիմնականում ուղղվեն պարտքերի սպասարկմանը, հիմնականում ուղղվեն սոցիալական ծրագրերի, մենք խնդիր կունենանք լրացիչ պարտքեր կուտակելու և սպասարկման մասին չհաշվարկված մոտեցում ունենալու։ Այս իմաստով առաջարկում եմ կառավարությունը հստակ երկու ծրագրերի տեսքով մեր ավանդները 8 միլիարդ դոլարի կարգի հնարավորություն տա տեղաբաշխել տնտեսության մեջ, մասնարարպես Միացյալ Նահանգներում ցանկացած ավանդատուի հենց բանկը ինքը առաջարկում է որոշակի ակցիաների մեջ ներդրումներ կատարել։ Մենք պետք է անպայման փորձենք այս ներքին ռեսուրսները ճիշտ օգտագործել, որպեսզի սպասվելիք տնտեսական զարգացումները անակնկալի չբերեն մեր հանրությանը։ Շնորհակալություն։